Հայաստանը հապ կդիտարկում է որպես հավաքական անվտանգության օրակարգի շուրջ քննարկումների հարթակի, որը վերաբերում է 6 պետություններին։ Եվ բնականաբար այս զարգացումը ցույց է տալիս, որ հապ շրջանակներում դեռևս նման օրինակ զարգացումների վերաբերյալ բավական քննարկումների անհրաժեշտություն կա։ Սա ցույց է տալիս, որ հապ կին ներսում խնդիրներ ունի շտկելու, եւ ինչ վերաբերում է այս իրադրության, պետք է նշեմ, որ դա իրապես ի վերջո կոռեկտ չէ նման իրադրությունը։ Իսկ այն առումով, թե Հայաստանի նախագահության նշան, որ Հայաստանը հապկում նախագահել է 2015-16 թվականներին, և դա համարում է Հայաստանի ամենահաջող նախագահություններից մեկը։ Սա կարող եմ համարել լավագույն պատասխան մեր նախկին նախագահության գնահատական լավագույն պատասխանը ցանկացած նախագահության հետ կապված քննարկումներին։ Իսկ ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ին նոյեմբերի 8-ի իրադրությանը, ճիշտ որ Հայաստանի համար գերակա առաջնահերթություն է կառույցի ամրապնդումը եւ արդյունավետության բարձրացումը, եւ այս հարցը չի սահմանվում միայն գլխավոր քարտուղարի հարցով։ Սա սահմանում է 6 պետությունների միասնականությամբ եւ համագործակցությամբ, եւ մենք այս ամբողջ իրադրությունը գնահատում ենք հենց դրանը, որ ՀԱՊԿ-ը մի կառույց է, երիտասարդ կառույց է, որը գտնվում է իր կայացման փուլում, եւ մենք 6 պետությունից պետք է հանձնարու լինենք շարունակական ջանքեր գործածելու, որոնք ուղղված են կառույցի ամրապնդմանը եւ արդյունավետության բարձրացմանը։ Իսկ ՀԱՊԿ-ի օրակարգը շատ ավելի լայն է, քան այն փորձում է հիմա ներկայացվել։ Ինչ վերաբերում է գլխավոր քարտուղարի հարցին, թե ինչպես գիտեք, գլխավոր քարտուղարի շուրջ քննարկումն է տեղափոխվեցին, որոշում կայացել տեղափոխել դեկտեմբերի 6-ը, այն պատճառով, որ որևէ կոնսենսուս դեռ չբերվեց այդ հարցի շուրջ։ Եվ մենք ունենք բնականաբար տեսակետներ հարցի լուծման առնչությամբ, որոնք պարտադիր չէ, որ պետք է համընկնեն մյուս երկրների տեսակետների հետ, եւ այս հարցը նորից քննարկումները, խորհրդակցությունները այս հարցի շուրջ շարունակվելու են, եւ դրանց հաջորդ փուլը լինելու է դեկտեմբերի 6-ին։ Իսկ մինչ այդ քարտուղարությունը հանձնարարվել է մշակել իրավական հիմքը, թե նման իրավիճակներում ինչպես են լուծումներ տրվելու առաջացող հարցերին։ Առաջնային փուլը կարելի է դա համարել, որ պետք է ներկայացվեն նորմատիվ առաջարկները։ Երկու զուգահեռ գործընթացի մասին այստեղ խոսքը գնում։ Իսկ այն, թե ինչ կքննարկվի դեկտեմբերի 6-ին, կրկին անդրադարձ է կատարվելու գլխավոր քարտուղարի լիազորությունը եւ վաղաժամ դադարեցման պայմանավորված հարցերին։ Լուծումների մասին մենք արդեն պետք է այս քննարկումների արդյունքների տեսնենք։ Հայաստանը որպես երկիր, որը իր ներդրումն է ունենում կառույցի ամրապնդմանը, լիարժեքորեն կարող է վերահաստատել, որ ունի բավարար ռեսուրս, որպես պետություն ավարտելու գլխավոր քարտուղարի պաշտոնում իր ժամկետը։ Իսկ բայց դրանից առաջ պետք է որոշել, թե նորմատիվ իրավական առումով ինչպես են կարգավորում այն հարցերը, որոնք կապված են գլխավոր քարտուղարի վաղաժամ լիազորությունների վաղաժամ դադարեցման հետ։ Հիմա արդյոք Հայաստանի Հանրապետությունը վստահ է, որ եթե Ստանիսլավ Զասը, որի դեպենս հիմնական թեկնածուն է գլխավոր քարտուղարի, ընտրվելու դեպքում ավելի շատ ադրբեջանամետ պահվածք չի ցուցաբերի, եւ արդյոք հայկական կողմը չունի վետոյի հնարավորություն կոնկրետ այդ մարդու նկատմամբ։ Շնորհակալություն։ Так, ձեր հարցը մի քանի կոմպոնենտա պարունակում, առաջինը սկսեմ վերջից։ ՀԱՊԿ-ի շրջանակներում բոլոր որոշումները կայացվում են կոնսենսուսի հիման վրա, ինչը նշանում է ցանկացած պետություն ունի կարծիք, որը կարող է արտահայտել, եւ եթե հիշում եք նախկին գլխավոր քարտուղա, այսինքն նախկին գլխավոր քարտուղարի նշանակման գործընթացը բավականին երկար տևեց, որտեղ չկար թեկնածուի շուրջ կոնսենսուս։ Նույն հարցը այս հարցը հետաձգվեց մինչև դեկտեմբերի 6-ը, որտեղ այդ հարցի շուրջ չկա կոնսենսուս, ինչը նշանակում է 6 պետությունները պետք է համաձայնություն տան որևէ խնդրին, որպեսզի այն կարողանա անցնել ՀԱՊԿ շրջանակներում։ Դա առաջի մասը։ Երկրորդ մասով, այստեղ մի քիչ երևի ասեմ գերագնահատում կա ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի լիազորությունների մեջ։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը դա կառույցի բարձրագույն ադմինիստրատիվ պաշտոնն է, եթե համարենք ինքը մոտավորապես կառույցի մենեջերի հետ կարող ենք համատել, որը որևէ անդերազգային լիազորություն չունի, նա իր ինքնուրույն գործելու որևէ լիազորություն չունի։ Գլխավոր քարտուղարի պատասխանատվությունն է ապահովել քարտուղարության բնականոն գործունեությունը, ապահովել որոշումների կայացման գործընթացը եւ ՀԱՊԿ-ը ներկայացնել ոչ ՀԱՊԿ հանդիսացող երկրներում, դրանով գրեթե համանափակում են իր լիազորությունները։ Նա ներկայացնում է 6 պետությունների շահերը, եւ թե սա լավագույն եւ որևէ ինքնույն գործողության իր լիազորություններ չունի, ուստի ՀԱՊԿ-ի շրջանակում կայացող որոշումները արտահայտում են հենց այդ 6 պետությունների շահերը, որտեղ ես եւս մեկ անգամ նշեցի, որ որոշումները կայացվում են կոնսենսուսի հիման վրա։
Սա լավագույն պատասխան կլինի ձեր որոշմանը, որտեղ չպետք է գերագնահատել այն պաշտոնը, որը տրված է ՀԱԲ գլխավոր քարտուղարին։ Դա զուտ ադմինիստրատիվ գործառույթներ ունեցող պաշտոն է։ Գիտեք, երբ որ արդեն որոշումը կկայացվի հիմքի շուրջ, թե ինչպես է կայացվելու գլխավոր քարտուղարի այդ նոր գլխավոր քարտուղարի նշանակման սկզբունքները, երբ որ վաղաժամ դադարեցվում են նախկինի պարտականությունները, արդեն կմտնենք թեկնածուների շուրջ քննարկումների փուլում, եւ այդ ընթացքում մտնի առաջարկված թեկնածուների որոշում կկայացվի, թե արդյոք որ թեկնածուն է ընդունելու հայկական կողմի համար եւ որ թեկնածուն ընդունելի չէ, բայց մենք դեռևս այդ փուլ չենք գործել, եւ այստեղ պետք է ընդգծեմ, որ Հայաստանը աջակցում է ՀԱԲ շրջան գլխավոր քարտուղարի ռոտացիոն սկզբունքին։ Ոստի երբ որ արդեն կմտնենք այդ փուլ եւ հնարավորություն կունենան պատասխանել, թե արդյոք որ թեկնածուն է, պետք է առաջադրվեն թեկնածությունները, որպեսզի մենք իմանանք, թե որ թեկնածուն է ավելի ընդունելի հայկական եւ մյուս 5 պետությունների համար։